հարց հնչեց, ինչ է արել Բարգավաճ Հայաստանը, ես կարծում եմ դուք տարական բարոյականություն պետք է ունենաք նման հարց չհնչեցնելու, կներեք ձեր անունը, համազասպ, մի քիչ զուսպ եղեք, այն ինչ որ արել է Բարգավաճ Հայաստանը, երևի թե ձեր քաղաքական շատ փոքր կենսագրությունը թույլ չի տալիս այն գնահատելու եւ հասկանալու։ Եվ երկրորդ, ես գիտեք, արդեն իսկապես եկել է անկեղծության պահը, ուրեմն մի քիչ համեստեղ եք, եթե չլիներ Նիկոլ Փաշինյանը, եթե չլիներ այստեղ նստած Սասուն Միքայելյանը, եւ եթե չլինեին 1-2-ը, ես ուզում եմ հարցնել, որտեղ կլիներ ձեր գերակշիռ մեծամասնությունը, հաստատ ոչ այս դահլիճում, եւ տարական հարգանք ունեցող քաղաքական փորձառություն ունեցող քաղաքական ուժերի եւ գործիչների հանդեպ, եւ մի փորձեք հանրությանը անընդհատ վախեցնել հակահեղափոխության ուրվականով եւ ստվերներով, եւ մի փորձեք անընդհատ ամեն տեղ, ամեն անկյունում թշնամիներ գտնել։ Ես հասկանում եմ, որ ձեզ հեշտ է, քանի որ գործ չկա անելու, ինչ է մնում անել, մնում է գտնել, փնտրել թշնամիներ, չի աշխատելու, բավական է, վերջ, այդ գործելավոճը այլևս իրեն սպառել է, եւ եթե ձեզանից շատերը իրենց կրծքանշանը հանեն, որի վրա գրված է ազգային ժողովի պատգամավոր, վստահեցնում եմ ձեզ, ձեզանից որևէ մեկը չի վաստակել այդ իրավունքը այստեղ այս ամբյոնից ասել, որ Բարգավաճ Հայաստանը ներկայացնում է, պարոն Միրզոյան, ֆիքսեք ձեր պատգամավորի խոսքը, անհեթեթ նախագիծ, անհեթեթ նախագծին, մի ամբողջ խմբակցության նախագծին տրվում է անհեթեթ որակում, այսինքն երբ որ մենք խոսում ենք զինվորների, զինվորների մայրերի, ծնողների հետ, երբ որ առաջնագծում կանգնած երեխաներն ասում են, սատարեք մեզ, բերեք նախագիծը, եւ մի տիկին այստեղ ասում է, որ նախագիծը անհեթեթ է, սա արդեն խոսում է ձեր քաղաքական դաստիարակության, ձեր քաղաքական ընդհանրապես, ինչ ասեմ, վարքագծի ուղակի բացակայության մասին։ Մի եղեք այդքան մեծամիտ, մի եղեք եւ ամեն օր պարտական եղեք Նիկոլ Փաշինյանին եւ Սասուն Միքայելյանին եւ եւս 1-2-ին, Արարատ Միրզոյանին, մեկս եւ 1-2-ին, որ դուք այսօր այստեղ ուղակի նստած եք, նստած եք զուտ պատահականորեն, պատահականորեն։ Իմքայլը պատգամավորական խմբակցության անունից ելույթ կունենա պարոն Հայրապետյանը։ Պարոն Հայրապետյան, ամեցիք։ Հարգելի գործընկերներ, նախ թույլ տվեք շնորհակալություն հայտնել Լուսավոր Հայաստան։ Պարոն Մարուկյան, կարևոր բան եմ ասում, շնորհակալություն եմ հայտնում ձեզ լավ գաղափար տալու համար կառավարության, բայց ուզում նաև ասել, որ սա բխում է ձեր նախկինում արված հայտարարություններից, երբ դուք ասում էիք, որ մշտապես ուզում եք աջակցել, օգնել, որպեսզի հաջողի ի վերջո, եւ ես կարևոր եմ համարում եւս մեկ անգամ բարձրաձայնել այդ մասին։ Բայց չեմ ուզում, որպեսզի մենք ընկնենք ծայրահեղությունների մեջ, որովհետև օրինակ մեր հանձնաժողովում ձեր գործընկերներ Տիկին Կոստայանին եւ պարոն Բաբայանին կարող եք հարցնել, վստահ եմ չգիտեք, որովհետեւ եթե իմանայիք նման հռետորիկայով հանդես չէի գա։ Մի հետաքրքիր նոր օրենք կա, որի հետ կապված մենք պատվիրակել ենք Տիկին Կոստայանին, որպեսզի կինոյի մասին օրենքը, որպեսզի դա եւս գա հանդիմությունից, ցավում եմ, որ չգիտեք։ Պետք է միակողմանի հարցին չնայել։ Սա ինքը պարոն Գորգիսյան, ես լուր լսել եմ, ես հարգալից եմ վերաբերվել, ուրեմն տեղից ոչ մի խոսք։ Պարոն Գորգիսյան, լռեք։ Ոնց դուք լռեք։ Ժորժան, ուրեմն սենց է։ Ժորժան, մի ոպե պարոն Հայրապետյան, մի ոպե, պարոն Գորգիսյան։ Ժորժան, սենց չեղավ, մեկը գրանցվում է, գալիս է ամբյոնի մոտ խոսում է, մյուսները լսում են։ Եթե ասելիք կա, վերեն կենում, գրանցվում են, գալիս են ամբյոնի մոտ խոսում են, ես ինչ բան ասեմ։ Լավ, ուրեմն լավ, պարոն Գորգիսյան, հիմա ձեզ եմ ասում, ու մի մյուս գործընկերներին, փոխեք ձեր հռետորաբանությունը, եւ ոչը, սա խնդրանք է, սա խնդրանք է, բայց նաեւ չեմ ուզում ընկալու որպես սպառնալիք, որ եթե դուք չփոխեք այս ամենը, մենք կփոխենք մեր ոճը։ Եվ ես չեմ ուզում որևէ մեկը խապնվի մեր երիտասարդ տարիքին, իսկ դուխի հետ կապված, ինձ թվում է առնվազն այս հատվածը պրակտիկորեն ապացուցելա, որ ունի։ Դե պարոն, հա, իդե պարոն Մարուկյան, ուրեմն լռեք տեղ, մի անքես բան մյուս անգամ չեմ փողի տեղից ընդամենը ծծծ, ձեն հանեք տեղից, լռեք ասեցի, այ քեզ բան,
դու չի դուքա ձեզ համար, դու... Հարգելի գործընկերներ, պահպանեք աշխատանքային ռեգլամենտը եւ հնարավորությունից օգտվելու խոսելու հնարավորություն բոլոր ունեն սահմանված կարգով։ Մի վարկյան, պարոն Ֆիաջան, պարոն Մարուկյան, ելույթ է ունենում ազգային ժողովի կրթության, գիտության, մշակույթի, երիտասարդության, սփյուռքի, սպորտի հարցերի մշտական հանձնաժողովի նախագահ Մխիթար Հայրապետյանը։ Շատ ցավում եմ ձեր համար, որ մինչև հիմա չեք ծանոթացել։